Զոր ջան, դուք առհասարակ ինչ գործուն եք անում։ Եկեք, ես գործող քաղաքապետն եմ, եւ քիթուլ չտվեցին։ Այո, ես ինքս այնպես արեցի, որպես ես քեղ կատակությունը տեղի չունենա վարչական շենքում։ Ինչն է քեղ կատակությունը։ Ասում եմ, որ քաղաքում ապահովել է ընդրկությունը տեղի ունեցել։ Ո՞վ ասաց որ հա քվորումը ապահովել է։ Հա, հիմա դուք համարում եք, որ ամսի 35 կայացած նիստը օրենքի ուժը։ Մեր պաստորը ունի, որ ախտի 7 շատ կարճ երկու բառով ասեմ։ Ամսի 30-ի կատարված քեղ կատակությունը դատարանում ընդունված է որպես վարույթ եւ ամեն ինչը ընթացք է զորքին։ Վճիր չի եղել, որպեսզի ընտրված ավականին մտնի համայնքապետը։ Արձանագրություն չկա, առաջին նիստ չի կայացել, երբևիցե, եւ այս ամեն ինչը խեղ կատակություն է։ Կտեսնենք գործի ընթացքը։ Ինչու՞ չմասնակցեցիք այդ նիստին։ Պանդու կարմիր բերետավորների հետ շրջում նախ։ Ես չեմ շրջում, ես մենակ եմ, առհասարակ մենակ եմ։ Բերետավորների հետ դուրս եկաք, ինչու եք վախենում, ինձ եք վախենում։ Ես ոչ մեկից չեմ վախենում։ Բերեք ճիշտ հասկանանք եւ ճիշտ արձանագրենք եւ սադրիչ հարցեր չտանք։ Ես հասկանում եմ լրագրողական, որ որոշ լրագրողական միջոցների հայացքները։ Բերեք այդպեսի հարց չտանք։ Պարոն Մելքոնյան, կուլտուրայից ելնելով ես ձեր հարցերին պատասխանում եմ շատ կարճ եւ կոնկրետ։ Ըստ էության դուք չեք հաշտվում այն մտքի հետ, որ ընդդիմությունը կոալիցիա կազմելով ավելի շատ մանդատ ունի, քան քաղաքացիական պայմանագիր։ Եկեք հասկանանք մի բան, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը Վարդենիսում տարել է բացահայտ առավելությամբ ձայների հաղթանակ եւ այն օրենքի եւս մեկ անգամ ասում եմ։ Անդիմությունը կոալիցիա է կազմել։ Եկեք մի հատ նայենք։ Մանդատները ավելի շատ է։ Հիմա ձեզ մոտ դա պատրաստ է, թե իսկապես դուք իրավական նորմերին չեք տիրապետում։ Նախ այն ձայները, որոնք տարան անդիմություն, ես նորից եմ ասում, խափեցին խափեբայության մարդկանց, որ որևիցե մեկը մյուսի հետ միանալու ոչ կարիք ունի եւ դա ամոթ է, դա հասկանանք։ Հակառակը ասում են դուք եք խափել, կա շախտի բաժանը ձեդ, գրինց, այդպես է գրել։ Դրա վերաբերյալ բազմաթիվ գործեր կան հարուցած։ Գնացեք, եթե այդ իրավասությունը ունեք, անեք տեսեք, որ որ դաշինքի եւ որ խմբակցության կողմից են բաժանված կաշառքները։ Գործեր կան հարուցված։ Ես չեմ ասում։ Պարոն Մելքոնյան, դուք չեք մասնակցել նիստին եւ դրա արդյունքում տեղի ունեցել նիստ ընտրվել է ներողություն, ընտրվել է համայնքապետ, ինչու դուք չեք մասնակցել նիստին ու հիմա արդյունքները չեք ճանաչում։ Ինչն է, ու այսօր էլ նաեւ չմասնակցեցիք, թե ինչ։ Գներեք, հարգելիս, ես ձեզ երեք սպասում էի, որպեսզի ձեր հարցերին պատասխանեի։ Հիմա եմ հարցեր տալիս, ի՞նչ արվելու։ Հիմա մի տվեք, հիմա չեմ պատասխանել, որովհետեւ շատ մեծ սիրով ես ձեզ երեք սպասում էի։ Ես նորից եմ ասում, այս հայացքները իրոք շատ տահաճ են։ Գնացի։ Խաչատրյանը չեմ մելքանում։ Երեք դուք